ver. Ուսանողական բոլորին մեր հյուրընկալ ֆակուլտետում այսօր մեր կողմից կազմակերպվող միջոցառումների շրջանակում հյուրընկալել ենք Հայկական ժամանակ պարբերականի գլխավոր խմբագիր Աննա Հակոբյանին, բոլորիս արդյունավետ քննարկում մաղթելով խոսքը սիրով փոխանցում եմ ժուռնալիստիկայի ֆակուլտետի դեկան պարոն Նաղաշ Մարտիրոսյանին։ Ավելի շատ սիրելի ուսանողներ, շնորհակալ եմ Երևանի Պետական Համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետի հրավերն ընդունած Տիկին Հակոբյանին շատ շնորհակալ եմ, որ ժամանակ է գտել և արձագանքել է ֆակուլտետի ուսանողական գիտական ընկերության նախաձեռնությանը։ Համոզված եմ, որ զրույց հետաքրքիր է լինելու, դինամիկ է լինելու և շարունակություն է ունենալու նաև, և այս դահլիճում մենք կարծում եմ հանդիպումների այլ առիթներ ևս կունենանք։ Շնորհակալ եմ։ Երևի թե խոսքը տանք փոխանցենք Տիկին Հակոբյանին։ Ողջունում եմ բոլորին, շնորհակալ եմ այս հնարավորության համար։ Ճիշտ ասած, ինձ չի ասվել, որ ես պետք է որևէ խոսքով հանդես գամ, այլապես կնախապատրաստվեի, ինձ ասվել ընդամենը, որ պետք է ներկայանամ և պատասխանեմ լրագրող պատրաստվող մեր ուսանողների հարցերին, այնպես որ ես սիրով պատրաստ եմ պատասխանել ձեր բոլոր հարցերին և խոսել այն ամենի մասին, որ դուք կուզեք ինձ այնց լսել։ Շնորհակալ եմ հնարավորության համար։ Ողջունում եմ բոլորին, ես ժուռնալիստիկայի ֆակուլտետի ուսանողուհի եմ երրորդ կուրսից, շատ շնորհակալ ենք ձեզ Տիկին Հակոբյան մեր հրավերը ընդունելու համար, և մինչ մեր ուսանողները կպատրաստեն իրենց հարցերը, երևի թե ես սկսեմ առաջին հարցը տալ։ Տիկին Հակոբյան, պրոֆեսիոնալ լրագրողների կողքին այսօր նաև աշխատում են քաղաքացիական լրագրողները իրենց ֆեյսբուքյան գրառումներով, ուղիղ եթերներով, ականատեսի աչքերով իրենց տեսածը պատմելով, և հետաքրքիր է ձեր կարծիքով նրանց աշխատանքը չի խանգարում արդյոք պրոֆեսիոնալ լրագրողների աշխատանքին, և ինչքանով է սա իրական լրագրությանը խոչընդոտ հանդիսանում։ Շնորհակալություն հարցի համար, իմ կարծիքով այն ինչի մասին, որ դուք խոսում եք, այսինքն անհատ քաղաքացիներ, ովքեր ըստ էության նաև լրագրողական գործունեություն են ծավալում իրենց ֆեյսբուքյան էջերում, որովհետև արձանագրում են այն ամեն ինչ, որ հանրությանը հետաքրքրում է, արձանագրում են, վիդեոներ են անում, ստատուսներ են գրում, և այդպիսով իմ կարծիքով նրանք ոչ թե խոչընդոտում են պրոֆեսիոնալ լրագրողներին, այլ մեծապես օգնում են։ Ասել, որ այդ գործունեությունը անհատ քաղաքացիների չակերտավոր լրագրողական գործունեությունը պետք է խանգարում է կամ պետք է խանգարի պրոֆեսիոնալ լրագրողներին, ճիշտ չի լինի, որովհետև սա 21-րդ դարն է, ինֆորմացիայի և ազատությունների դարն է, և նույնիսկ շատ ավելի օգտակար է, որովհետև գիտենք, որ լրատվամիջոցները միշտ չէ, որ կարող են նույնիսկ ամենապատրաստված և ամենատեխնիկապես զինված կամ աշխատակազմով, լրագրողական կազմով զինված լրատվամիջոցները միշտ չէ, որ կարող են հասնել, նրանց ձեռքը հասնի ամեն տեղ, որտեղ ինչ-որ միջադեպ է տեղ ունենում կամ այնպիսի մի իրադարձություն, որին պետք է անպայման արձագանքել, և այդ գործունեությունը անհատ քաղաքացիների անհատական նախաձեռնությամբ պայմանավորված գործունեությունը իսկապես մեծապես նպաստում է լրագրողների աշխատանքին, առնվազն այն իմաստով, որ տեսնում են, որտեղ ինչ է կատարվել և կարող են հետքերով գնալ։ Այս օրինակով, այս մասին խոսելով, կարող ենք բերել նաև վերջին շրջանի իրադարձությունները, որ կատարվեցին Հայաստանում,
իմ քայլը շարժման ընթացքում, հեղափոխական հեղափոխության օրերի ընթացքում, եթե դուք նկատել եք, եթե չեք նկատել, ես փոխանցեմ, բազմաթիվ լրատվամիջոցների լրագրողներ Facebook-ում ուղղակի ստատուսով դիմում էին իրենց ընկերներին եւ հարցնում էին փոխանցեք, թե որտեղ ինչ ճանապարհ կա փակ, այսինքն ինֆորմացիայի համար դիմում էին անհատ քաղաքացիներին եւ ստանում էին այդ ինֆորմացիան։ Այն չեմ ասում, որ լրատվամիջոցներում բազմաթիվ նյութեր կհանդիպեք, որոնք սիրողական նկարահանումներ են, որոնք շատ արժեքավոր ինֆորմացիա են կրում, եւ սիրողական նկարահանումներ են, որոնք այս կամ այն ձևով հասնել են տվյալ լրատվամիջոցներին, այնպես որ պատասխանելով ձեր հարցին, պիտի ասեմ, որ իմ կարծիքով ոչ միայն չեն խոչընդոտում, այլև նպաստում են։ Շնորհակալություն։ Եվ ուսանողներից, եթե հարցեր ունեք, կարող եք մոտենալ այդտեղ դրված բարձրախոսին եւ ձեր հարցը փղել։ Ես 2017 թվականի շրջանավարտ եմ, փիլիսոփա եմ իրականում մասնագիտությամբ, բայց մեդիա դաշտին շատ եմ հետաքրքրում եւ երկու հարց ունեմ։ Կապված Facebook-ան այսօրվա հղումների եւ գրառումների հետ, իդեպ իմ անունը Արմեն Խաչատրյան։ Մյուս կողմից մենք տեսեք ձեր հարցին պատասխան պետք է նկատենք, որ կա խնդիր, որովհետև կարելի է մարդուն կամ ընդհանրապես որևէ կազմակերպության սխալ տեղեկատվություն տարածելով վարկաբեկել, եւ այդ վարկաբեկումը եթե տարածում է ստանում, ինքը արդեն մարդու լեգիտիմությունը կցում է։ Հիմա սրա դեմ ինչպես պետք է պայքարենք, որովհետև միշտ չի, որ ամեն տեղեկատվություն ճիշտ է լինում, եւ եթե շատ տեղեկատվություն տարածում գտնի ու ինքը սուտ է, մարդկանց մեջ դա այդ հայտնույթ ապա տեղեկատվությունը տարածվում եւ բավական լուրջ խնդիր կարող է առաջանալ մարդկանց լեգիտիմության, վարկաբեկման եւ նման հարցերի հետ կապված։ Եվ երկրորդ հարցը, եթե թույլ կտաք, ես կուզեի հարցնել ձեզ, ես ինքս հեղափոխության մասնակից եմ եւ կուզեի իմանալ, հեղափոխությունը տեղի ունեցավ եւ կարգավիճակ իրավիճակ է փոխվել։ Այս կարգավիճակ իրավիճակում արդեն ամեն բան պետք է դիտարկենք օրենքի շրջանակներում, թե պետք է արդեն ելի նույն ձևով շարունակենք բողոքի ակցիաները եւ նման գործելակերպը, որը իրականացնում ենք հեղափոխության օրերին։ Խնդրում եմ, եթե կարող եք պատասխանեք, շնորհակալ եմ։ Շնորհակալություն հարցերի համար։ Առաջին հարցին պատասխանելով, եկեք տարանջատենք։ Մենք խոսում ենք պրոֆեսիոնալ լրագրության մասին, լրատվամիջոցների մասին, գրանցված գործող լրատվամիջոցների մասին։ Այն խնդիրը, որ դուք բարձրացրեցիք, չի առնչվում լրատվամիջոցներին կամ առնչվում է ընդհանրապես մասամբ, եւ դա PR տեխնոլոգիաների խնդիր է, դա այլ ավելի լայն ներգրավվածություն է պարունակում, եւ բնականաբար հիմա նոր տեխնոլոգիաների դարում, Facebook-ի դարում բոլորը կարող են ինչ-որ մեկին սևացնել եւ հակագովազդ անել շատ կազմակերպած ձևով, բայց դա չի առնչվում մեր թեմային այնքանով, որ ես խոսում եի լրատվամիջոցների մասին։ Իհարկե լրատվամիջոցները նույնպես կարող են ընկնել այդ ալիքի տակ եւ սև գործ անել, ուրիշին սևացնել չճշտված ճանապարհով, բայց ես ելնում էի նրանից, որ մեր լրատվամիջոցները իսկապես պրոֆեսիոնալ են եւ այն ամեն ինֆորմացիան, որ պետք է օգտագործեն եւ որը համարում են կարեւոր, նախ մի քանի անգամ, մի քանի աղբյուրից ստուգում են եւ նոր միայն դա զետեղում են իրենց թերթի էջերում կամ իրենց լրատվամիջոցում, կայքում եւ այլն։ Այսինքն տարանջատենք, այն ինչ որ դուք եք բարձրաձայնում, դա խնդիր է իսկապես, բայց լրատվամիջոցները առնվազն ունեն այն գործիքները, որով կարող են չընկնել եւ իրենց ապահովագրել այդ խնդրից, դա այն օրենքներն են, այն կանոններն են, որոնցով մենք աշխատում ենք։ Մնացած դեպքերում արդեն անհատական պետք է աշխատել եւ փորձել չտրվել այդ ամենին, ասում եմ։ Խոսքը անկախ անած քաղաքացիների Facebook-յան գործունեության մասին էր, Տիկին Հակոբյան։ Այսինքն անհատ քաղաքացիները, ովքեր իրականացնում են Facebook-ում տեղեկատվության հրապարակում, ինչ որտեղ դա էլ արդեն մեդիա դաշտ է եւ իրենք բոլորով կարող են հավաքվել կամ մի նախաձեռնությամբ եւ այդպես տեղեկատվություն տարածեն, որը ճշտված չի, բայց դա հասարակության մեջ մտնոլորտ եւ տրամադրություն է ստեղծում։ Այս սա խնդիր է մեդիայի, թե ոչ։ Ես հասկացա, դա խնդիր է, բայց դա մեդիայի խնդիրը չէ, եւ դա մի քիչ դժվար է
հասկանալ, թե ում խնդիրն է, որովհետև մենք բոլորս հասկանում ենք, որ Facebook-ում գրաքննություն մտցնել նույնիսկ պետությունը չի կարող եւ ճիշտ չի լինի, որ նման բան լինի։ Դա խնդիր է, դա կարող ենք համարել 21-րդ դարի խնդիր, եւ որը ոչ միայն Հայաստանում է խնդիր, այլ նաեւ ամբողջ աշխարհում, այնպես որ պետք է անհատական լուծումներ գտնել յուրաքանչյուր դեպքի համար։ Ես շատ լավ հասկանում եմ, ինչի մասին եք խոսում, որովհետեւ բազմիցս նույնիսկ անձամբ խմբագրականներ եմ գրել, երբ որ Facebook-յան մի խումբ անհատ քաղաքացիներ համարյա կազմակերպված ձևով գրեթե ոչնչացրել են ինչ որ անհատի։ Դա եղել է շատ տգեղ, շատ կոպիտ այդ տեխնոլոգիաները օգտագործելով, այն դեպքում, երբ այն խնդիրը, որի պատճառով այդ անհատի հետ այդպես էին վարվում, իրոք արժանի չէր նման վերաբերմունքի, եւ եսի պաշտպանություն տարբեր, այսինքն այդ խնդրի պարագայում մենք պետք է յուրաքանչյուրի դեպքի համար առանձին լուծումներ գտնենք, համակարգված համակարգային լուծում իմ կարծիքով գոյություն չունի։ Ինչ վերաբերում է ձեր երկրորդ հարցին, հեղափոխությունից հետո ամեն ինչ օրենքով պետք է լինի, թե ոչ, իհարկե պետք է լինի օրենքով, եւ այդ հեղափոխությունը նրա համար էր, որ ամեն ինչ լինի օրենքով։ Եթե մինչեւ հիմա դա տեսանելի չի, ես կարծում եմ, որ պետք է տեսանելի լինի։ Եթե ձեզ համար կամ ինչ-որ մարդկանց համար տեսանելի չի, կարծում եմ, դա ընդհանրապես այս անցումային փուլի հետ է պայմանավորված, եւ շատ շուտով ամեն ինչ իր տեղը կընկնի։ Շնորհակալություն։ Հեղափոխության օրերին պարոն Փաշինյանը հայտարարեց, որ երկիրը գտնվում է ինֆորմացիոն բլոկադայի մեջ հանրային հեռուստատեսության և ռադիոյի գործունեության արդյունքում, և այդ ոլորտում ևս պետք է վերափոխում անել, բայց վերջին մեկ ամսվա ընթացքում մենք տեսնում ենք, որ հանրայինի գործունեության մեջ շատ բան չի փոխվել, չհաշված քաղաքական գործիչները, ինչ-որ ֆիգուրներ, դերակատարներ և այլն։ Արդյոք կարևորում եք այս դեպքում ձեր կամ պարոն Փաշինյանի կողմից որևէ կոչ կամ հայտարարություն ուղղված այս իրավիճակը փոխելու, հանրայինի քաղաքականությունը փոխելու, և ինչպես եք պատկերացնում վերափոխում ընդհանրապես հանրայինի։ Եվ երկրորդ հարցը, եթե թույլ կտաք, հանրային որևէ դժգոհություն այս մեկ վերջին ամսվա ընթացքում, որ ուղղված է եղել արդեն ներկայիս իշխանություններին, որևէ կեր իր արձագանքը գտել է հայկական ժամանակում։ Շնորհակալություն։ Շնորհակալություն հարցերի համար։ Առաջին հարցի կապակցությամբ պետք է ներողություն խնդրեմ եւ ձեզ հիասթափեցնեմ, դա մի հարց է, որ իմ իրավասություններից դուրս է, իրավասությունների շրջանակներից։ Ինչ ներողություն։ Ոլորտի մասնակետ որպես, ձեր որպես ոլորտի մասնակետ, նույնիսկ որպես ոլորտի մասնակետ ճիշտ չի լինի, որ ես հիմա որևէ կարծիք հայտնեմ հանրային հեռուստաընկերության մասին, գործունեության մասին, ձեր հարցի շրջանակներում, որտեղ դա քաղաքական հարց է, եւ իսկապես այդ հարցի հասցեատերը վարչապետն է, ու ես անկեղծորեն որևէ ինֆորմացիա չունեմ ինչպես մնացած բոլոր հարցերում, այնպես որ պետք է ներողություն խնդրեմ եւ այդ հարցի խուսափ եմ պատասխանել։ Ես անձամբ որևէ անելիք չունեմ այդտեղ, եւ նույնիսկ չեմ էլ հասցրել մտածել այդ մասին։ Ինչ վերաբերվում է երկրորդ հարցին, թե որևէ խնդիր արձացվել է, բարձրացել է դժգոհություն, ես խոստացել եմ, եւ ցավոք ես ընթացքում դեռ չեմ հասցրել վերադառնալ հայկական ժամանակ ամբողջ աշխատանքային ուժով եւ ռեժիմով, եւ նույնիսկ չեմ հասցնում ընթերցել, որովհետեւ հանգամանքների, օբյեկտիվ հանգամանքների վերումով զբաղված եմ շատ այլ անելիքներով, բայց ես խոստացել եմ մեր ընթերցողին, եւ հիմա էլ կրկնում եմ իմ խոստումը, որ հայկական ժամանակը շարունակելու է լինել ամենաազատ օրաթերթը եւ ամենաանաչար, եւ դա նշանակում է իր մեջ նաեւ ընդդիմադիր։ Եթե իրականացման մեջ այս հայտարարությունը դեռ չի արտացոլվել իրականության մեջ, գուցե արտացոլվել է, գուցե ոչ, ես հույս ունեմ, որ արտացոլվել է, բայց հիմա օրինակներ չեմ կարող բերել, բայց շատ կարճ ժամանակում, առնվազն վաղը ժողով է նշանակված հայկական ժամանակի լրագրողական սթաֆի հետ, այսպես ասած, որին հիմնական նպատակը այդ հարցը բարձրացնելն է, նկատի ունեմ, ես եմ այդ ժողովը հրավիրել, եւ այդ ժողովի հիմնական նպատակը այդ հարցը բարձրացնելն է, եւ մեր լրագրողներին եւս մեկ անգամ խնդրել է, որ անկախ ամեն ինչից, անկախ քաղաքական փոփոխություններից, իրենք երբեք չպետք է ինքնագրաքննության ենթարկեն իրենց, եւ պետք է այլ առավել ուշադիր լինեն հատկապես կառավարության աշխատանքների հանդեպ քննադատությանը եւ ողոքներին առհասարակ։ Շնորհակալ։ Ես եմ շնորհակալ։ Բարև
Բարև ձեզ։ Ես նախապես ներողություն եմ խնդրում, որ լրագրող չեմ, հոգեբան եմ, հոգեբան հիպնոլոգ հոգեվերլուծական, բայց հարցը համարում եմ մի քիչ հրատապ, ես ձեր աջակցության կարիքն ունեմ, որպես լրագրողի և մամուլի ներկայացուցիչի։ Խոսքը վերաբերում է մեր գերբերին, դրոշներին և ընդհանրապես գերալդիկային։ Ես առնվազն 7 տարի ուսումնասիրում եմ դա և հանգել եմ եզրակացության, որ ներկայիս մեր գերբը լինելով շղթայված, բավական բացասական է ազդում մարդկանց հոգեբանության վրա, որը մեխանիկորեն բերում է բացական և ընկճված վարքի, որպես հոգեբան եմ ներկայացնում և ձեր աջակցությունն ու միջնորդությունն եմ խնդրում այս հարցը բարձրացնելու։ Ես գտել եմ իրավիճակներ, հնարավոր տարբերակներ, որ առանց համանադրության փոփոխության մեր գերբի տեսքը փոփոխության ենթարկվի։ Եվ խնդրում եմ ձեր աջակցությունը և միջնորդությունը նման աջակցություն ցույց տալու և որի հետևանքով նաև բնականաբար կհզորանա ազգը, ինչու՞ չէ, միգուցե նաև վերցովիսով Հայաստանը ետ բերենք։ Շնորհակալություն, որպես աջակցություն կարող եմ առաջարկել մեկ բան, դա նորից պետք է դիմեմ հայկական ժամանակի օգնությանը և առաջարկել, որպեսզի դուք ձեր ծրագրերով, ձեր մտքերով և գաղափարներով, կոնկրետ գերբի հետ կապված կամ առհասարակ, դիմեք հայկական ժամանակի խմբագրություն, ներկայացնեք, դրա մասին կարելի է շատ գեղեցիկ հոդված տպագրել և դա կլինի լավագույն տարբերակը, որպեսզի այն մարդիկ, ովքեր զբաղվում են դրանով, տեղյակ լինեն և եթե ձեր առաջարկը ընդունելի լինի, նրանց համար հիմնավորված լինի, կարող է նաև կյանքի կոչվել, այլ օգնելու ուղիներ ցավոք ես չունեմ։ Ես այս պահից համագործակցում եմ շատերի հետ և նկարիչների հոգեբաններ, որոնք պատրաստ են թիմային աշխատանք տանելու, ընդհանրապես ես ուսումնասիրելով դրսի փորձը հանգեցի եզրակացության, որ գրեթե բոլոր պետություններում գերալդիկայի խորհուրդ կա, մեր մոտ դա չկա։ Եվ այս պահից մոտավորապես մոտ մի 20 հոգի մարդ պատրաստ են անձնազոհաբար աշխատելու այդ ուղղությամբ։ Շատ լավ, հասկանալի է, առաջարկում եմ ամեն ինչի մասին խոսել թերթի լրագրողի և ոչ միայն հայկական ժամանակի, ես ուզում եմ բոլորին ասել, որ այս ընթացքում կարգավիճակի փոփոխությունից ելնելով բազմաթիվ մարդիկ են ինձ դիմում բազմաթիվ հարցերով, որոնք պետք է լուծում ստանան, ուզում եմ բոլորին հիշեցնել մամուլի ուժի մասին և բոլորին ուղորդել դեպի մամուլ, ցանկացած լրատվամիջոցի հայտնեք ձեր մտահոգությունը ցանկացած հարցի մասին, ներկայացրեք ձեր ծրագիրը ցանկացած հարցի մասին և դա շատ ավելի արագ կհասնի այն պաշտոնյաներին, ում պետք է որ հասնի, քան փորձել ընտանեկան կապերով, անձնական կապերով, դրանք հավատացեք, ես արդեն բազմիցս բոլորը ապացուցվել է, որ դրանք չգործող տարբերակներ են, գոնե մեր դեպքում, այնպես որ դուք ձեր նախընտրած լրատվամիջոցին, ես մեր թերթի անունը տվեցի, դուք ձեր նախընտրած լրատվամիջոցի հետ կապվեք, ներկայացրեք և հուսամ ձեր բան տեղ կհասնի ձեր ծրագիրը։ Կարող եք թողնել, եթե ուզում եք թողնել։ Ես չմոտենալ եմ պատրաստում, ես մի տարբեր եմ միսատ անչապել ավարտել եմ ձույն ուղղում և այստեղ մի տարբերակ ձեր փոխարի միսատ է Լեոն Ներսիսյանը, Սրաջա Ներսիսյանի ուղղում, որ մեզ համար դարձականյան վերականության շատ գեղեցիկ դեկտաներ է ստարում, մաղում ծիսան դարիշանյան ձեր հարցներ, որքան հասկացա, թե որն է առաջին տիկնաճարակելությունը։ Նախ ուզում եմ եվս մեկ անգամ նախկինում առիթ եմ ունեցել, եվս մեկ անգամ ասել, որ առաջին տիկին ես լույթը կարծես այնքան էլ իմ համար չէ և ես խուսափում եմ այդ բանի ձևակերպման մեջ տեղավորվելուց, ինչ վերաբերվում է վարչապետի տիկնոջ առաքելությունը, դեղ շատ լայն է իրականում,
Եվ աշխատանքային իմաստով բազմաթիվ մարդիկ այս ընթացքում ինձ մոտեցել են բազմաթիվ խնդիրներով, եւ ես ըստ էության ձևավորվել է այն գործունեության շրջանակը, որը ոչ իմ նախաձեռնությամբ եւ ոչ իմ կամքով, բայց ձևավորվել է, որովհետեւ հնարավոր չէ դրանք այլ լուծումներ տալ դրանց եւ այլն։ Դրանք բարեգործական խնդիրներն են, սոցիալական խոցելի խմբերի հետ կապված աշխատանքներն են, առողջապահական խնդիրներն են այն երեխաների եւ հիվանդությունների դեպքում, որտեղ պետությունը ի վիճակի չէ սեփական միջոցներով այդ հիվանդությունների բուժումները հոգալ։ Գրականությունն է, մշակույթն է, բոլոր այն հարցերը այս ոլորտներում, որոնք պետության ուշադրությունից են դուրս մնում, այլ հասկանալի պատճառներով սուղ բյուջեի և ֆինանսական հնարավորություններից են դուրս մնում, ստացվում է, որ պետք է վարչապետի տիկնոջ գրասենյակը լուծումներ գտնի, ձևեր գտնի, ուղիներ գտնի, որ այդ հարցերը անլուծելի չմնան, օդում կախված չմնան եւ յուրաքանչյուրը, որովհետեւ դրանցից յուրաքանչյուրը իր տեսակի մեջ շատ կարեւոր է։ Աշխատանքային իմաստով այսքանն են, իսկ ավելի գեղարվեստական կամ գեղագիտական իմաստով կարող ենք լայն բաներ ասել, յուրաքանչյուրն ինքը թող որոշի։ Ձեզ Если можно, я нарушу немножко такой лингвистический регламент, на русском языке задам вопрос. Меня зовут Вадим Арутюнов, я представляю сразу три издания. Это газета «Московский комсомолец», газета «Нахичевань-на-Дону», она издается на русском языке, газета «Юго-Армян России». И сообщество «Антитопор», которое борется с азербайджанскими фальсификациями на протяжении уже 5 лет. У меня такой вопрос. Мы с главным редактором находимся в Ереване уже с 28 мая, и до этого, наверное, около месяца пытались как-то пробиться к пресс-службе, чтобы, что называется, из первых рук получить информацию, что было и что будет. Но пока еще не могли найти ни концов, ни краев, пресс-служба молчит. Я принимал участие на конференции, которая недавно была. Нам сказали, что все сейчас находятся в Грузии, приедут и решим. Но пока еще ничего не решили. А завтра вечером нам улетать обратно. То есть, исходя из этого всего, получается, мы будем дальше пребывать в информационной блокаде. Хотя бы потому, что кто следит за российскими СМИ, им наверняка известно, как сейчас работают азербайджанцы, пользуясь ситуацией, что в Армении было. И хорошо подкупают, кстати говоря, российских журналистов, двое из которых мои коллеги из газеты «Коммерсант». И плюс еще вы понимаете, что РПА сейчас тоже будет работать в России против этой новой власти. Но тем не менее мы не можем получить никакой информации, мы не могли пробиться никому из нынешних власть имущих, что нам делать, и завтра мы улетаем. Как встретиться с вами лично, записать эксклюзив, или с премьер-министром новым? Спасибо. Վարչապետի անունից ոչինչ ասել չեմ կարող, այն հարցերը, որ դուք բարձրացրեցիք, դրանց պատասխանել նույնպես չեմ կարող, և մնում է միայն հուսալ, որ լրատվամիջոցներ կան այստեղ, որ լուսաբանում են այս հանդիպումը, մնում է հուսալ, որ վարչապետի մամուլի խոսնակը և մամուլի և տեղեկատվության վարչության անդամները կլսեն ձեր բարձրացրած հարցը և իրենք ճիշտ ժամկետների մեջ լուծումներ կտան, այնպես ինչպես իրենք են հարմար գտնում։ Ինչ վերաբերում է իմ հետ ինտերվյու, դուք կարծես թե ընտրության հնարավորություն չեք տալիս, եթե դուք վաղը մեկնում եք, ստիպված ենք այդ հարցազրույցը կազմակերպել այսօր, ես հիմա կխնդրեմ HRP-ին, որպեսզի հասկանա, թե մենք այսօր ինչ ժամանակ ունենք, որպեսզի ձեզ այդպես չթողնենք առանց հարցազրույցի, այս հաճույքով, և շնորհակալ եմ հարցազրույցի նախաձեռնության համար։ Բարձրացրեցի Կինանա, իմ անունն է, ես Մոսկվայից եմ լրագրող։ Ուզում եի հայտնել շատ շնորհակալություն ձեզ, ձեր ամուսնան, այս շարժման համար, որտես տվեցիք հույս, ուրախություն։ Մենք եկել էինք Հայաստան, ես մի տարի առաջ էի եղել ու շատ մեծ փոփոխություն էր։ Իմ հարցը սփյուռքի հայերի համար է, ուզում եմ հարցնել, ինչ պրոյեկտներ կլինեն,
Ու ինչ աշխատատեղեր, ինչ եք ուզում անեք, որ սփյուռքի հայերը շատերը ուզում են հետ գան Հայաստան ապրել։ Շնորհակալություն։ Ես եմ շնորհակալ հարցի համար, բայց էլի ցավով պետք է ասեմ, որ հարցը ուղղված է Սփյուռքի նորանշանակ երիտասարդ համակրելի նախարարին, այնպես որ դուք կարող եք առիթ ստեղծել և հանդիպել Մխիթարի հետ և այդ հարցերը քննարկել իր հետ։ Ես կարծում եմ, որ ինքը մեծ աջակցությամբ ձեզ հետ կքննարկի և կներկայացնի այն բոլոր ծրագրերը, որ նոր կառավարությունը ունի, որովհետև ես առնվազն հրապարակային ելույթներից և հարցազրույցներից ելնելով կարող եմ ասել, որ Սփյուռքի վերադարձը Հայաստան առաջնահերթությունների մեջ է նոր կառավարության, այնպես որ վստահ եմ, որ նրանք կունենան ծրագիր, որ ձեզ մեծ հաջողքով կներկայացնեն և դուք ձեզ բավարարված կզգաք, համել կիմանաք ինչ անեք ձեր ընկերներին, մյուսներին, ինչ փոխանցեք, ինչպես գան և ինչով զբաղվեն այստեղ։ Շնորհակալություն։ Կներեք, որ անձամբ չեմ պատասխանում։ Ռուբեն Բաղանչյան, ժուռնալիստիկայի ֆակուլտետ, երկրորդ կուրս։ Հարցս հետևյալն է, հայտնի է, որ 2012-13 թվականներին պարոն Փաշինյանի և առաջին նախագահի ճանապարհները բաժանվեցին այն պարզ պատճառով, որ Տեր-Պետրոսյանը առաջարկեց Բարգավաճ Հայաստան կուսակցության հետ համագործակցելու, և հայտնի է նաև, որ Թավշյա հեղափոխությունը որոշակիորեն իրականացավ նաև Բարգավաճ Հայաստան կուսակցության ներկայացնող Ծառուկյան Դաշնքի աջակցությամբ։ Քաղաքականապես որքանով է սա ազնիվ, և երկրորդ հարցս, նույն 2012 թվականին պարոն Փաշինյանը, երբ առաջին անգամ ընտրվեց ազգային ժողովի պատգամավոր, կարգավիճակի փոփոխությամբ դադարեցրեց խմբագրական գործունեությունը, պատրաստվում եք արդյոք դուք ձեր կարգավիճակի փոփոխությամբ դադարեցնել խմբագրական գործունեությունը հայկական ժամանակում, թե ոչ? Շնորհակալ եմ երկու հարցի համար։ Առաջին հարցի հետ կապված նույնիսկ արդեն ավելորդ է, որ ես նորից կրկնեմ և ասեմ, որ այդ հարցի հասցեատերը ես չեմ։ Ես կարող եմ որպես քաղաքական մեկնաբան գնահատական էր, բայց նույն ձեր երկրորդ հարցի համատեքստում, որ ես կարգավիճակի փոփոխության եմ ենթարկվել, հիմա նույնիսկ չեմ կարող իմ անհատական քաղաքական գնահատականները տալ այն հարցին, որ դուք տվեցիք կապված Ծառուկյանի և հեղափոխության և Տեր-Պետրոսյանի հետ։ Ես իհարկե ցավում եմ ես իրավիճակի համար, ես մեծ հաճույքով գնահատեի, այդ ձեր հարցին մեծ հաճույքով կպատասխանեի, բայց համարեք, որ սա այն անհարմարությունն է, որ բերել է այս նոր կարգավիճակը ինձ և որին ես ստիպված եմ հարմարվել։ Երկրորդ հարցը ավելի ցավոտ է և շարունակությունն է այս առաջին մասի։ Ես կարճած եմ և շատ դժվար կբաժանվեմ հայկական ժամանակի գլխավոր խմբագրի պարտականություններից, բայց փաստը այն է, որ այս պայդրությամբ առնվազն երկու ամիս ես չեմ կարողացել իմ աշխատանքային պարտականությունները կատարել։ Ինձ նաև ընկերները, բարեկամները հուշում են, որ էթիկայի տեսակետից ճիշտ չի լինի, որ նոր կարգավիճակի բերումով ես շարունակեմ մնալ, բայց ես վստահ էի մինչև վերջերս, որ կարող եմ գտնել լուծում, բայց ելնելով օրինակ այս օրինակից, որ նույնիսկ չկարողացա ձեր հարցին պատասխանել, արդեն սկսում եմ անհանգստանալ և կարծում եմ այդ հարցին որևէ լուծում կգտնվի, ինչքան էլ որ ես դա չուզենամ, այս պահին պատրաստ չեմ ուղղակի հայտարարել, որ կանեմ այդ բանը, բայց երևի իրավիճակը կհանգեցնի դրան։ Տիկին Հակոբյան, ես ներկայացնում եմ Վինյուզային լրատվական կայքը, Լուսինե։ Երկրի նախորդ ղեկավարների կանայք, որպես կանոն, իրենց ամուսիններին պաշտոնական այցերին չէին ուղեկցում, դուք ասես նոր մշակույթ եք այդպիսով ձևավորում։ Ինչով է դա պայմանավորված և ինչ դերակատարում ունեք դուք ձեր ամուսնու քաղաքական որոշումներում։ Շնորհակալություն հարցի համար, բայց մի փոքր այնքան էլ ճիշտ չի ձեր առաջին հարցը, որովհետև մենք բոլորս տեսել ենք, որ Տիկին Ռիտան բազմաթիվ այցերում ուղեկցել է Սերժ Սարգսյանին և պաշտոնական այցերում է դա եղել, իրականում արարողակարգն է որոշում, որ այցին պետք է Տիկինը ուղեկցի, որ այցին ոչ, դա անձնական որոշման հարց չէ։
Ես գիտեմ, որ նախորդ առաջին տիկինը, ավելի նախորդ տիկին Բելան, ինքը նախընտրել է չմեկնել, որովհետև անձնական որոշումով է նախընտրել, բայց տիկին Ռիտայի դեպքում բազմաթիվ են եղել պաշտոնական այցեր, որ նա ուղեկցել է։ Կոնկրետ այս այցը ես չեմ որոշել մեկնեմ, թե չմեկնեմ, արարողակարգը ինչպես որոշել է, այնպես էլ արել եմ, հետագայում նույնպես ինչպես իրենք որոշեն, այնպես էլ կանեմ, ամուսնու քաղաքական որոշումների վրա բացարձակապես չեմ ազդում։ Ես թե մեր հարցերը շատ ավելի քաղաքական են, քան ժուրնալիստիկային վերաբերող, ես կխնդրեի մեր ֆակուլտետի ուսանողները եւս ակտիվանան, եւ մի հարց կուզեի տալ ժուրնալիստիկայից։ Տիկին Հակոբյան, դեռևս անցած տարի հայտնի դարձավ, որ մամուլի ազատության ինդեքսը Հայաստանում իջել է բավականին, բացի այդ նաեւ շատ կան օրինակներ բռնությունների, լրագրողների դեմ բռնությունների, այս իմաստով մամուլում որքան կա հայ մամուլում բազմակարծությունը եւ ինչ կասեք դուք մամուլի ազատության մասին Հայաստանում։ Հայաստանում մամուլի ազատությունը մշտապես լուրջ խնդիր է եղել, մենք լով, եթե ոչ մենք, պետք է շատ լավ դրա մասին դեղկացված լինենք, մենք օրինակ որպես թերթ բազմաթիվ ճնշումների են փորձեր են եղել, ճնշումների հետապնդումներ են եղել բազմաթիվ միջոցներով, լրագրողները ծեծի են ենթարկվել Հայաստանում, եւ վերջին շրջանում ես մեկ անգամ առիթ ունեցել եմ հարցերից մեկում ասել, վերջին շրջանում առերևույթ այնպիսի քաղաքականություն էր, որ թե գրվել նախորդ իշխանությունների կողմից, որ ըստ էության մամուլը շատ ավելի ազատ էր Երևում, եւ բռնությունները այդպես չէին կիրառվում լրագրողների նկատմամբ, բայց դա մամուլի հանդեպ ճնշումները իրականացվում են շատ ավելի փափուկ եւ շատ ավելի զարտուղի եւ թաքուն մեթոդներով, ինչը ավելի մտահոգիչ էր։ Եվ այդ վերջին ինդեքսը, որտեղ նահանջ էր ապրել, ըստ էության զարմանալի էր, որովհետեւ առերևույթ ամեն ինչ լավ է, վերջին տարում այդպիսի խոշոր խնդիրներ չեն եղել, բայց արդյունքում արձանագրում են մի բան, որը հետընթաց է։ Դա նաև ցուցիչ էր նրա, որ ինչքան էլ ուզես, այսպես ասած, թոսք չես եւ ներկայացնես այն, ինչ որ իրականության կապ չունի, դա տեղ չի հասնելու եւ միևնույն է, իրականությունը երևում է։ Հիմա նոր կառավարության աշխատանքի պայմաններում ես մեծ հույսեր ունեմ, որ առաջին օգուտը այս հեղափոխությունից կքաղենք մենք լրագրողներս, լրատվամիջոցները, եւ առնվազն ես տեղյակ եմ, որ այն բոլոր լրատվամիջոցները, որ մինչև հեղափոխությունը մշտապես, այսինքն նրանք չեն աշխատել ինքնուրույն եւ ազատ, նրանք մշտապես եղել են ինչ-որ վերահսկողության տակ, խոսքը ավելապես հեռուստատեսությունների մասին է, նրանք վերջին մեկ ամսվա ընթացքում հաճելիորեն զարմացել են եւ զարմացել են իմաստով, որ կարելի է անգամ այսպես, նույնիսկ կարելի է այսպես աշխատել, եւ նույնիսկ կորցնում են աշխատանքի, չգիտեն ոնց հարմարվեն նոր իրավիճակում, ոնց սեփական որոշումները կայացնեն, ինչպես գործեն, երբ որ որևէ տեղից չեն ասում, այս նյութը սրանից հետո պիտի գնա, այն նյութը նրանից հետո պիտի գնա, այսինքն այդ առումով ազատությունն արդեն տեսանելի է, բայց դեռ պետք է ինքը մարսվի լրագրողների եւ լրատվամիջոցների կողմից եւ իր արդյունքները տա։ Ես մեծ հույսեր ունեմ, որ մենք ականատեսը կլինենք դրան եւ շատ շուտով։ Ես երկար մտածեցի, հարցեր շատ կան, իհարկե, բայց հաշվի առնելով այսօրվա հանդիպման ձևաչափը, որոշեցի, որ պիտի մի, այսպես, ընդհանուր մի հարց տամ, որ նախորդ հարցն է, գուցե զարգացնում կամ ավելի լայնացնում, մենք ձեզ հետ տարբեր սերումներ ենք ներկայացնում, սա է իրականությունը։ Կուզեմ իմանալ, թե ո՞րն է ձեզ համար ազատության սահմանը, եւ արդյոք ձեր պատկերացրած ազատությունը հակասություն ունի ազգային ավանդույթի, մշակույթի հետ, եթե կարելի, շնորհակալություն։ Շնորհակալություն հարցի համար, եթե ճիշտ հասկացա, մենք խոսում ենք լրատվամիջոցի ազատության մասին եւ ոչ թե առհասարակ ազատության մասին։
Ես գուցե ձեր թույլտվությամ կենտրոնանեմ, որովհետև այդ լայն իմաստով այդ հարցին պատասխանելու համար բավական երկար կխոսեմ եւ մեր հանդիպումը իր օրաբանից դուրս կգա ռեգլամենտից, այսպես ասած։ Դրա համար տեղափոխենք ավելի կոնկրետ դաշտ՝ լրագրողական ազատություն։ Մեկ ուրիշ առիթով հաճույքով կզրուցեմ ձեր հետ լայն իմ մտքերը գաղափարները ազատության մասին առհասարակ փոխանցելու։ Մամուլի ազատության մասին կամ լրագրողի ազատության մասին իմ պատկերացումը հետևյալն է. Լրագրողը գործում է իր խղճի, իր պրոֆեսիոնալիզմի, իր կրթության եւ իր համոզմունքների պետական շահերի շրջանակներում։ Ես որպես գործող լրագրող, այսինքն ազատությունը այն է, երբ որ դու չես որևէ բան գրելիս, չես մտածում այ X անձնավորությունը ինչպես կարձագանքի, այ Y անձնավորությունը ինչպես կարձագանքի, կամ գուցե սա ինչ-որ խմբերի շահերի հետ հակասության մեջ մտնի, կամ մի խոսքով նման բազմաթիվ գործոններ կարող են ազդել լրագրողի աշխատանքի ընթացքում եւ զրկել նրան ազատությունից։ Այսինքն, երբ որ դու բախվում ես մի խնդրի, որը քո կարծիքով, քո գիտելիքները, ինչքան բարձր լինեն գիտելիքները լրագրողի, կրթությունը ինչքան բարձր մակարդակի վրա լինի, այնքան մեր ազատությունից չեն տուժի այն արժեքները մարդկային եւ ազգային, ինչի մասին դուք մտահոգված եք։ Բայց տվյալ պահին ազատությունն այն է, որ իր գիտելիքների եւ իր խղճի եւ իր համոզմունքների հիման վրա, որը լրագրողը, երբ որ բախվել է խնդրի, որոշում է կայացնում եւ մաքսիմալ անաչառ ձևով փոխանցում է այդ խնդիրը։ Եթե ես կարողացա բացատրել այդ պատկերացումները, եթե ուրախ եմ, եթե չէ, կարող եք նոր հարց տալ, ես կարող շարունակեմ։ Արդյոք դուք խոսեցիք լրագրողի այն հոգիտի, չի հետ հաշվում ես դիմորա, բայց այսօր սամանակարգին է լրագրողական դաշտով, թե իրականություն ինչ է շատ նորմալ, բայց մտածող դիրա, հենց այդպես դիրա։ Բայց ես դեմը նեղացրեցի լրագրողական օրինակով ասեցի, բայց դա վերաբերվում է նաև մյուս բոլոր ոլորտներին եւ ընդհանրապես ցանկացած մարդու անկախ նրանից ինչով է դա զբաղվում, ըստ շնորհակալություն։ Տիկին Հակոբյան, Լիլիթ Խաչատրյան, Շանթերոս ընկերություն։ Վերջին շրջանում օգտվելով իրադարձություններից մի շարք fake edge-եր ծնվեցին հենց Նիկոլ Փաշինյանի անվանումներով լրատվականներ, կայքեր, ասենք Shame.am, Yelak.am կայքեր եւ այլն, որոնք դիտումների համար, այսպես գումար են վաստակում, սակայն իրենք ըստ էության նորմալ ինֆորմացիա, ճշտված ինֆորմացիա չեն տարածում։ Ինչպես եք դուք դրան վերաբերվում, այսինքն ազատությունն է չափանիշներ ունի եւ ինչ-որ վերահսկողություն պետք է սահմանվի։ Եվ մասնակի երևի դուք եք այս մինուս հարցի հասցեատերը, ինչպես եք վերաբերվում երիտասարդ նոր կառավարությանը։ Այսքան շնորհակալություն։ Առաջին հարցին, ախշեի մեյեմը նոր չի ստեղծվել, շատ վաղուց եւ շատ հաստատված է fake լրատվամիջոցների այսպես առաջատար դիրքերում է շեի մեյեմը եւ նույնիսկ ինքը ի տարբերություն մնացած այդ fake կայքերի ունի դեմք, իդեմս խմբագրի, որը զբաղվում է եւ այդ նյութերը գրում է, բայց իսկապես ես նկատեցի վերջերս, որ այդքան էլ շատ ժամանակ չեմ կարողանում անցկացնեմ լրատվամիջոցներում կամ Facebook-ում, բայց Facebook-ը թերթելի զգացի, որ բազմաթիվ, մինչև հեղափոխությունը կարծես թե զտվել էին եւ մենք 1-2 նման կայք էր մնացել, հիմա մի քանի, մի 5-6 ես առնվազն անձամբ տեսել եմ, որ իրենք կայք չեն, բայց տարածում են ինֆորմացիաները, դիտում նեն հավաքում, ես նույնիսկ չգիտեմ որքան գումար են իրանք կարողանում վաստակել, դա էական գումար է թե չէ, բայց որ լրջորեն ապականում են դաշտը եւ Facebook-յան այդ հարթակը, ես դա իմ անձնական կարծիքն է։ Լուծում այդ հարցում ես չեմ պատկերացնում ոնց կարող է լինել, որովհետեւ մենք նաեւ շահագրգիռ ենք լուծման իմ համար այն իմաստով, որ մեր բազմաթիվ լուրեր նախկինում, այս շրջանում չգիտեմ, բայց նախկինում այդ կայքերը բազմաթիվ լուրեր եւ հոդվածներ պարզապես մի ռոպեում ուղակի գողանում են եւ տարածում իրենց կայքերով, դա լուրջ խնդիր էր, որին մենք փորձեցինք ինչ որ տարբեր լրատվամիջոցներով նույնիսկ փորձեցինք համատեղ լուծումներ գտնել, բայց այդպես էլ տեսանք, որ ռեալ չի, եւ թողեցինք այդ հարցը ժամանակի
ընթացքում իրենք զտվեցին, մաքրվեց դաշտը, մնացին միայն գրանցված լրատվամիջոցները, էլեկտրոնային կայքերը եւ 1-2 այդպիսի, որոնք նույնիսկ այդ աստիճան չեն։ Պետք է ուղղակի հուսանք, որ այս բումը անցնելուց հետո նորից կգանք հին վիճակին եւ նորից իրենք կինքնամաքրվեն, այսպես ասած, թե ինչ մեխանիզմներ կամ պետական կամ, չգիտեմ, որևէ մեխանիզմ կա դրանց անդրադառնալու, ես չեմ տիրապետում։ Ուղղակի վտանգը կայանում է նրանում, որ ձեր անունից ֆան-փեյջեր եւ այլն ինչ որ բացում են եւ ինֆորմացիա կոչեր են տարածում, որը իրոք ինչ որ շարժում եւ իրականացում։ Մենք այս ընթացքում առիթ ունեցանք այդ խնդրի մասին խոսելու, դա վերջերս ամուսինս Facebook-յան բաներ գրել, ստատուսեր գրել, առաջարկելով ռեպորտ անել նման էջերից մեկը։ Դրանք այդպիսի լուծումներ են պահանջում, ավելի համակարգային լուծում, չգիտեմ, կգոյություն ունի թե ոչ։ Նոր կառավարությանը որևէ կերպ չեմ վերաբերվում, նոր կառավարությանը կվերաբերվեմ որոշ ժամանակ անց, երբ որ նրանց գործունեության արդյունքները տեսանելի լինեն։ Կյանքի եւ աշխատանքի մեջ փոխվել են մի քիչ ոլորտներ, ներկայացրեցի, թե հիմա ինչով պետք է զբաղվեմ, բայց ընդհանուր փիլիսոփայության առումով ոչինչ չի փոխվել, ամեն ինչ նույնն է, ես նույն կերպ աջակցում եմ իմ ամուսնու նրա բոլոր գործերում, նախաձեռնություններում եւ ինչ որ կարող եմ անել, որպեսզի նա իրեն ավելի հարմարավետ զգա եւ ավելի լավ զգա, որպեսզի ավելի լավ աշխատի, ավելի լավ արդյունքներ ապահովի, ես դա անում եմ։ Աշխատանքի ընտանիքի իմաստով նույն ամեն ինչ կրկին նույնն է, ես նույն նախկինի նման փորձում եմ համատեղել աշխատանքային գործունեությունը երեխաների դաստիարակության հետ եւ հուսամ, եթե մինչեւ հիմա ինչ որ չափով դա ինձ հաջողվել է, կհաջողվի նաեւ սրանից հետո։ Շնորհակալություն։ Կիսում եմ ձեր մտահոգությունը եւ իհարկե նկատել եմ եւ նկատել եմ, որ հատկապես հրապարակի նկատմամբ ինչ որ առանձնահատուկ վերաբերմունք կա, որովհետեւ ենթադրում եմ անձամբ կներեք, իհարկե նորից չեմ հասցնում կարդալ, բայց ենթադրում եմ քննադատական հոդվածներ են։ Դա եթե դա լիներ, այդ երևույթը լիներ ինչ որ կուսակցության կամ նոր կառավարության բարեկամների, անդամների, ընկերների կողմից, դա ավելի հեշտ լուծելի կլիներ, կարելի էր մեկ խոսքով, մեկ հոդվածով մարդկանց ուղղակի զգուշացնել, որ մա պետք չի նման արձագանք ցանկացած քննադատության եւ այլն, բայց որքանով ես եմ նկատել ու դուք էլ նշեցիք, դա ինքնաբուխ է եւ հանրության կողմից է, այստեղ մեր գործը ավելի է դժվարանում, մեզ մնում է միայն հուսալ, որ եւ համբերատար սպասել, որ որոշ ժամանակ անցնի եւ հանրության մոտ այդ հեղափոխությունից հետո մնացած էйֆորիան նահանջի եւ ավելի սթափ վերաբերվեն ամեն ինչին, նաեւ կնահանջի այդ երևույթը։
ես այս պահին ավելի լուծում, ավելի լավ լուծում չեմ տեսնում, ամբողջությամբ կիսում եմ եւ գտնում եմ, որ հրապարակը եւ մնացած բոլոր լրատվամիջոցները ազատ են իրենց քննադատություններում եւ նույնիսկ ավելի պետք է քննադատեն, քան նախկինում, եթե ուզում են, որ հաջողի այս նոր կառավարությունը։ Եվ ուզում եմ ուղղակի կոչով դիմել այն հարցան, եթե իմ խոսքը նրանց հասանելի կլինի, ուղղակի դադարեցնել կամ ավելի ըմբռնումով մոտենալ եւ ընդհանեն այն գիտակցությամբ առաջնորդվել, որ եթե մամուլը լրատվամիջոցները չքննադատեն, ցանկացած կառավարություն շատ արագ կձախողի եւ չի կարողանա արդյունքներն ապահովել, ինչ իրենք սպասում են տվյալ կառավարությունից։ Այսինքն, իմ կարծիքով, եթե նույնիսկ հիմա չի եկել այդ ժամանակը, շատ մոտ ժամանակներում պետք է արդեն մոռանալ հեղափոխությունը, ծափահարությունները, գովաբանությունները, ձոներն ու չի գիտեմ ինչերը, և անցնել աշխատանքային ռեժիմի, ինչը լրատվամիջոցի համար առաջին հերթին ենթադրում է քննադատություն։ Եվ մեր բոլոր հայրենակիցները, ովքեր սիրում են նոր կառավարության առանձին անդամների կամ ամբողջ կառավարությանը միասին վերցրած, պետք է ուղղակի հասկանան, որ առանց մամուլի քննադատության այդ մարդկանց օգնել կարելի է միայն մամուլի միջոցով քննադատելով։ Առանց դրա նրանք ուղղակի կկտրվեն հողից, նրանց ոտքերը կկտրվեն հողից, և ի վերջո նրա հանրությունը, ովքեր այդպես ծափահարում և այդքան սիրում են այդ նոր կառավարությանը, մի գուցե ստիպված լինի արդեն հրաժարականի պահանջով նորից փողոցներ փակել։ Եթե չեն ուզում, որ բանը հասնի դրան, թողնեն մամուլը նորմալ աշխատի։ Շնորհակալություն։ Բարձրաց Սոնա Սողոմոնյան, ժուռնալիստիկայի ֆակուլտետ, առաջին կուրս։ Տիկին Հակոբյան, մենք հեղափոխություն արեցինք ամեն ինչ խաղաղ կերպով, սակայն Հայաստանի տարբեր տարածքներում եղան հաստատություններ, գործարաններ, որոնք իրենց խնդիրը բարձրաձայնեցին, գործադուլ անելով, նստացույց անելով, ինչ է կարծում սա շահավետ խնդրի լուծում է։ Չհասկացա ներողություն, ով ինչ երբ։ Հայաստանի տարբեր տարածքում գործարաններ, մարդիկ, ովքեր աշխատում են գործարաններում, որոշ հարցեր բարձրացնում հեղափոխությունից հետո, ուզենալով ստանալ հարցի պատասխաններ, նորից ասում են հեղափոխական մեթոդների, դե իրենք են որոշում, բայց իրենք եթե այդպես են ուզում իրենց հարցին լուծում տալ, թող այդպես անեն, կառավարությունն էլ, ես որքանով տեղյակ եմ, վարչապետը մի քանի անգամ ասել է, դադարեցրեք այդ գործողությունները, որովհետև հիմա ունեք վստահելի կառավարություն, դիմեք կառավարությանը։ Մարդիկ դեռ սովոր չեն այդ իրավիճակին և ընդհանրապես նախադեպ չունեն, որ իրենց հուզող հարցով դիմեն կառավարությանը և այդ հարցը լուծում ստանա, այնպես որ իմ կարծիքով իներցիայով դեռ այդ գործելաոճով են շարունակում, և այն պահից սկսած, որ որևէ մեկը դիմի կառավարությանը և իր հարցը լուծում ստանա, մյուսները դա կտեսնեն, դա նախադեպ կդառնա և այդ երևույթները կվերանան, հուսանք այդպես էլ կլինի։ Շնորհակալություն։ Ողջունում եմ բոլորին, ես Արսեն Խաչատրյանն եմ, ժուռնալիստիկայի ֆակուլտետի ուսանող, գործող լրագրող, իմ հարցը հետևյալն է։ Այս թավշյա հեղափոխության ողջ գործընթացների ընթացքում, շարժման ընթացքում, մի շարք գործող լրագրողներ նույնպես մասնակցել են, ակտիվորեն դրսևորել են, արել են իրենց քայլը և ունեցել են քաղաքական դիրքորոշում։ Եղել են նաև քննադատություններ շատ ավելի մասնագիտական լրագրողների կողմից հարվածների տեսքով, որ այդ լրագրողը իրավունք չուներ մասնակցել նման շարժումների, քաղաքական դիրքորոշում ունենալ, քանի որ չի կարող պահել օբյեկտիվությունը և իր հոդվածներում սուբյեկտիվ կարծիքը ակնհայտ կդրսևորվի։ Կուզեմ նաև ձեր կարծիքը իմանալ, ինչպես եք դուք մտածում, արդյոք ճիշտ էր այդ քայլը լրագրողների կողմից, թե ոչ, և արդյոք սա կապ ունի լրագրողի ազատության հետ։ Շնորհակալություն հարցի համար, դա շատ լուրջ խնդիր է, շատ լուրջ հարց եք բարձրացնում։ Ես կարող եմ իմ օրինակով, մեր օրինակով ասել, մենք երկու անգամ ենք առիթ ունեցել լուսաբանել և աշխատել համաժողովրդական շարժման ընթացքում, դա եղել է 2008 թվականը և վերջին հեղափոխության շրջանում, որպես այդ ամեն ինչի միջով անցած լրագրող, լրատվամիջոցի ղեկավար, որ ամեն հաջորդ հոդվածի հետ կապված մտածում էինք, ինչպես պահենք այդ նույն խնդիրը, արդյոք կա թե չկա, ի վերջո հանգեցինք հետևյալ
բանաձևին, որ լրագրողը ճիշտ է լրագրող է, ճիշտ է ունի իր մասնագիտական պարտավորությունները, պարտավոր է անաչար մնալ եւ դիճկորոշում չհայտնել այդ ամեն ինչը մենք գիտենք, բայց դա չի վերաբերվում այն իրավիճակներում, դա չի վերաբերվում օրինակ պատերազմական իրավիճակին, դա չի վերաբերվում համաժողովրդական շարժումների, որովհետև եթե խոսքը գնում է ոչ թե քաղաքական ինչ-որ միջոցառման մասին, իսկ եւ 2008 թվականի իրադարձությունները, շարժումը եւ վերջին հեղափոխությունը, դրանք քաղաքական միջոցառումներ չէին, դրանք միջոցառումներ էին, որ ընդգրկել էին մեծ, շատ մեծ զանգված ժողովրդի, այսինքն վերածել էին համաժողովրդական շարժումների, իսկ լրագրողը նույնպես ժողովրդի մասնիկ է եւ նման միջոցառման ժամանակ նրանից պահանջել անմասն մնալ եւ ինչ որ ռոբոտային բանի կլիշեներով աշխատել, հոդվածներ գրել, դա կարծում եմ ճիշտ չէ եւ մարդկային չէ։ Այստեղ խնդիրը այն է, որ շատ նուրբ է սահմանը եւ երբ ավարտվում է այդ իրադարձությունը, այսպես ասած, կոնկրետ հիմա հեղափոխությունը եղավ, այդ ընթացքում լրագրողները աջակցեցին, իրենց քայլն արեցին, բայց ավարտից հետո շատ արագ պետք է վերադառնալ հին դիրքերի, դիրքավորվել որպես լրագրող եւ մոռանալ այդ բոլոր համակրանքները, այդ բոլոր դայա խնդիրը իրականում եւ նախորդ հարցը դա հանրության խնդիրն էլ է իրականում ոչ միայն լրագրողների, դա համար մենք պետք է առաջին հերթին որպես լրագրողներ, որպես հանրությանը ուղղորդող եւ ինֆորմացիա փոխանցող եւ ընդհանրապես գաղափարներ փոխանցող մարդիկ պետք է առաջինը ինքներս մենք մեզ հետ կարողանանք աշխատել եւ մոռանանք եւ դիրքավորվենք մեր հին դիրքերում, որպեսզի նաեւ հանրությունը չտրվի այդ իր սխալ իներցիային եւ սխալ ճանապարհով չգնա։ Եթե կարողացա ձեր հարցին պատասխանել, ուրախ կլինեմ։ Շատ լավ, շնորհակալ եմ։ Կարող է լուծումներից մեկը որպես լուծում կարող է դիտարկվել, բայց այստեղ էլի կրկին խնդիր կա, որովհետև հետևորդների քանակը նաև կեղծում են եւ ցանկացած էջի դեպքում կամ կեղծ հետևորդներ են գնում, այդ մասին մենք գիտենք, ինչ որ նույնիսկ լրատվամիջոցներին են առաջարկում, ասում են, չգիտեմ, այսքան գումար տվեք, մենք ձեզ այսքան լայք տանք, այդպիսի բաներ են անում, այնպես որ ինչպես պետք է ընտրեն, որ edge-ն է fake, որ արդեն այնքան քանակ ունի եւ դրանք ռեալ օգտատերեր են, որին պետք է արդեն որպես լրատվամիջոց գրանցեն։ Մի խոսքով այդ ինտերնետային հարթակը մութ անտառ է, որտեղ առայժմ ես կոնկրետ պատասխաններ չունեմ, չգիտեմ, բայց կարող է նաեւ դա որպես տարբերակ դիտարկվել, ուղղակի պիտի լինի կառույց, որը իր ուշադրության կենտրոնում պահի, ես նույնիսկ չգիտեմ, կա հիմա նման գործող կառույց թե ոչ։ Մեր տանը, մեր բակումը, շատ-շատ լավ շունիկա, անունը որոշել ենք Արչուկա։ Արչուկա իր անունը և ես իրեն անընդհատ պաշտպանում եմ Արփիից և Շուշանից, որովհետև եթե իրենք շարունակեն նույն ջանասիրությամբ այդ շանը սիրել, այդ շունը շատ արագ ու ուշաբան կլինի, հալից կընկնի, այնպես որ ինքը շատ լավ է։ Շնորհակալություն, քանի որ մենք արդեն քիչ ժամանակ ունենք, վերջին 3 հարցը, ասեք, դա հետո դուք, ասեք։ Մուշե Վասլյան, Երևանի միասնական գամուջ բազմարարի մասնակցական բազմակերպության ղեկավար։ Այն դրոշ է 125-ն, որ բացվեց մեր շարժման ոգեշնչող բաների միջերներ իրանքով։ Ես շնորհանում եմ մեր բոլորի սահմանը։ Մասնակցությունը մեջ է, եւ այս դրոշը ինձ համար ծառայում է։ Ես ցանկանում եմ այս
Եվ այսօր ես ստացան նույնիք, որ կոչում է Արմեն Սունդարի դիտքը։ Դինեցի նախորդ իշխանություն է, ստացա բարձրաստիճան պատասխան, որ այս այս վաճառները հնարավոր չի համեր, և նաև իմ լուսանկարները ցուցահանդեսը կունենան բացել ջրուր աշխարհի, որտեղ այդ լրացուցիչ փաստերը ապացուցում են, որ Սունդարիում եղել են իրական ջարդեր այդ ապաստանը, և այդ լուսին շատ կարևոր է մեր երկրի պատմության համար։ Ուստի ցանկանում եմ նոր կառավարության իրավիճակում այդ դիրքը ստացվի և մեր հանրությունը ցանկանում եմ։ Ձեր շնորհակալությունն այդի այս հաղթանակի համար մեր շնորհքեր միացնել։ Ասեք ձեր հարցը։ Ես շնորհակալություն հրավերի համար։ Ես Մարգնեն եմ Երեմյան, ժուռնալիստիկայի ֆակուլտետի երկրորդ կուրսում եմ սովորում։ Տիկին Աննա, կուզեի արձանագրել, որ անշուշտ դուք լրատվադաշտում հաջողակ եք եղել և կաք, ու ես որպես ուսանող, ով դեռ նոր եմ մտնում լրատվադաշտ, փորձում եմ մտնել լրատվադաշտ որպես պրոֆեսիոնալ լրագրող, ուզում եմ իմանալ, թե ինչպիսին էին ձեր առաջին քայլերը և ձեր մուտքը։ Շնորհակալություն, դա առաջին կուրսում էր, որովհետև ես չգիտեմ հիմա պահպանվել է այդ պրակտիկան, թե չէ, բայց մենք եռամսյակը մեկ պետք է տպագիր հոդվածներ ունենայինք և ներկայացնեինք դեկանատին, և ես ստիպված պետք է նյութ տպագրեի հոդված, և իմ առաջին հոդվածը այն ժամանակ դեռ նոր էին Երևանի փողոցներում հայտնվում մուրացկաններ, և ես որքան գիտեմ, մեր սերնդի իմ համակուրսեցիները ամեն երկրորդը նյութ էր գրում մուրացկանության թեմայով, ես նույնպես իմ առաջին հոդվածը, մեծ հոդվածը, դա ինձ առաջ փոքրիկ փորձեր եղել էին, գրեցի նույն մուրացկանության խնդրի թեմայով, և երբ որ տարա այդ ժամանակ լրագիր թերթի խմբագրություն, լրագիրը առաջատարն էր իր տպաքանակով և հեղինակությամբ, և ես շատ էի ուզում, որ հոդվածը տպագրվի հենց այդ թերթում, և խմբագրին ասացի, որ այս թեմայով է շատ դժգոհ դեմքով նայեց, հիասթափված, որովհետև բոլոր ուսանողները մուրացկանության թեմաներով հոդվածներ էին բերում, բայց այնուամենայնիվ ընթերցեց, և ի ուրախությունից, ի երջանկությունից այդ հոդվածը տպագրվեց հաջորդ օրվա լրագրի երրորդ էջի վերևի հատվածում, բոլոր լրագրողները գիտեն, թե դա ինչպիսի պատվավոր տեղ է նյութի համար, և ես շատ ուրախացել էի, որովհետև դա ոչ թե ընդհանուր մուրացկանության խնդրին վերաբերվող հոդված էր, այլ մի, շատ լավ հիշում եմ, մի հայրիկ իրավաբանի կրթությամբ իր երկու երեխաների հետ անցումի տակ երաշտական գործիքներ էր նվագում և գումար էին վաստակում, իսկ դա այդ թվականներին ընդհանրապես չտեսնված և չլսված բան էր, ամբողջ հմայքը հոդվածյան էր, որ ինքը իրավաբանի կրթություն ուներ և ստիպված էր նման միջոցով վաստակել իր և իր երեխաների հացը։ Դա եղել է թերևս մուտքը։ Շնորհակալ եմ, Շեն։ Ես եմ շնորհակալ։ Վերջին երկու հարցը։ Տիկին Հակոբյան, ճիշտ ասած հարցս այսպիսինն է։ Վերջին շրջանում պարոն Փաշինյանի կողմից հայտարարությունները արվում էին Facebook սոցիալական ցանցով, ու այդ փաստը բավականին մեծ քննադատության արժանացավ, հատկապես այն բանից հետո, երբ նա վարչապետ ընտրվելուց հետո սկսեց այդ քայլերը շարունակել ու կառավարական տան ցուցադրություններ ցույց տվեց կառավարական տուն Facebook-յան իր էջում, և դա կարծիքա որ ստրատեգիական խնդիր կարող է առաջ բերել, արդյոք վտանգավոր չէ այդ ամենը շարունակելը, և որպես լրագրող ինչպիսի տեսակետ ունեք այդ փաստի հետ կապված։ Ճիշտ ասած չեմ մտածել դրա մասին և այդ մտահոգություններին էլ տեղյակ չեմ, բայց կարող եմ ընդամենը այս պահին սեփական տրամաբանությամբ ասել, ամեն անգամ Երևանով անցնելիս Պրոշյան փողոցով մոտավորապես ուզեցել եմ պատկերացնել, ինչ է կատարվում այս պատերից ներս, և դա այնքան անհասանելի, նույնիսկ երևակայությունը չի բավարարում, որ պատկերացնես, թե ինչ է կատարվում այդ պատերից ներս, ինչպես են ապրում, ինչ տներ են, և այլն ինչ միջավայր է, ինչ մթնոլորտ է, իսկ ինչու մարդիկ չիմանան։ Ես երբ որ այս առիթով չէի ներս մտել ու չգիտեի ինչ է, նախկինում շատ մեծ հաճույքով կնայեի, շատ մեծ հետաքրքրությամբ կնայեի, թե ինչպես են դասավորված, կամ նույն տունը ինչպիսին է, որտեղ բնակվում է վարչապետը, ի վերջո այդ տարածքի
այդ տարածքը պետությանն է եւ այդ տարածքը սպասարկվում է բյուջեի, ասել է թե ժողովրդի միջոցներով եւ գաղտնիք պահել եւ ինչ որ անվտանգություն առաջ բերել։ Առնվազն մենք տեսնում ենք, որ իմ ամուսնու վարչապետ լինելուց հետո անվտանգության հետ կապված բազմաթիվ նորարարություններ են մտել եւ ի պատիվ անվտանգության տղաների, նրանք այս պայմաններում նույնպես կարողանում են պրոֆեսիոնալ ձևով պահել վարչապետի անվտանգությունը, այսինքն դարձնել այդքան անհասանելի պատճառաբանություն բերելով անվտանգությունը, դա էլ ճիշտ չէ եւ հակառակը արդեն ապացուցվել է։ Պարզապես այսպիսի մի խնդիր է կա, այդ ամենի տեղ ունենալուց ընդամենը մի քանի օր առաջ Ցուկերբերգին հենց Ամերիկայում երկար ժամանակ հարցաքննում էին, քանի որ Facebook սոցիալական ցածը այդքան էլ պաշտպանված չէ ու տվյալների վաճառքը այնտեղ ավելի մեծ է։ Խոսքս վերաբերում այն փաստին, թե ուրիշ ցանց ընտրվի այդ ամենը տարածելու համար եւ ոչ թե Facebook սոցիալական ցանցը։ Ինչու կարծում որ այդպես մտահոգվելու, այսինքն ինչը պիտի վաճառեն, տվյալները ինչը պիտի վաճառեն։ Նույնիսկ կոպի հարտադրումը կարող է խնդիր առաջացնել, եթե այդպես նայեն, մենք պետք է տանից ընդհանրապես դուրս չգան, կամ տանից մտնենք մեքենա, մեքենայից որևէ տեղ ընդհանրապես մաքրանի։ Ուսանողների ուղղությամբ բախվում եք տան։ կարող են չկիսել այդ մոտեցումը, բայց իմ կարծիքով ձեր նշած խնդիրի դեմ պայքարելու լավագույն ձևը թափանցիկ, մաքսիմալ թափանցիկ աշխատելավոճն է եւ մաքսիմալ թափանցիկ։ Այսինքն այն դեպքում, երբ որ հայտի մարդիկ թաքցնում են իրենց կյանքը, իրենց ապրոստի միջոցները, չգիտեմ, իրենց նիստուկացը, ամեն ինչը, երբ որ թաքցնում են, իրենք արդեն պարարտ հող են ստեղծում տարատեսակ խոսակցությունների եւ բամբասանքների եւ ամեն ինչի համար երևակայությունը աշխատում է։ Երբ որ մարդը տեսնում է եւ այդ հայտի մարդը կոնկրետ հասանելի է եւ տեսանելի է, թե ինչպես է անում այս կամ այն բան, ինչպես է ապրում, ինչպես է հարաբերվում, ինչպես է աշխատում, այդ ինֆորմացիան արդեն հասանելի է եւ էականորեն նվազեցնում է ձեր նշած բամբասանքների ապատեղեկատվության տեղ։ Այսինքն, երբ որ չկա տեղեկատվություն, այդ բացը պետք է լրացվի եւ այդ բացը լրացվում է կոնկրետ այն մարդու հետ կապված, ով հետաքրքիր է հանրությանը։ Հանրության հետաքրքիր անձանց շուրջ միշտ այդ հետաքրքրությունը կա, միշտ ինֆորմացիայի կարիք կա, եւ եթե այդ անձի կողմից կամ նրա մամուլի բաժնի կողմից, հասարակության կապերի բաժնի կողմից բացը չի լրացվում գրագետ եւ ճիշտ ձևով, այդ բացը լրացնում են տարատեսակ խմբեր իրենց կամ լրատվամիջոցները, որովհետեւ լրատվամիջոցը պետք է սպասարկի հանրությանը, իսկ հանրությունը կոնկրետ ուզում է տվյալ մարդու մասին որևէ ինֆորմացիա։ Եթե լրատվամիջոցը փորձում է ճշտել եւ նրա առաջնային փակ դռները, պաշտոնապես ոչինչ չի կարողանում ճշտել, ստիպված կողքի ընկերոջն է հարցնում, մյուսին է հարցնում եւ այդ ինֆորմացիայի արժեքը եւ հուսալիությունը խախտվում է, բայց լրատվամիջոցը այլ բան չի կարող տվյալ պարագայում անել։ Այնպես որ մաքսիմալ բաց եւ թափանցիկ կյանքն ու աշխատանքը հայտնի մարդկանց պետք է որ փրկեն զոհ դառնալու ապատեղեկատվության։ Քանի որ մեր ժամանակ արդեն սպառվում է, երևի թե ամփոփենք եւ խոսքը տանք մեր դեկանին, պարոն Մարտիրոսյանին։ Ես ուղղակի ուզում եմ շատ ջերմ շնորհակալությունս փոխանցել ձեզ այս հանդիպման համար եւ հարցերի համար, հավատացեք շատ հետաքրքիր էր ինձ այդ հարցերը եւ հուսամ ձեզ նաեւ պատասխանները, շնորհակալություն։
Սիրելի բարեկամներ, ես բոլորիս անմիստիկին Աննա Հակոբյանին պիտի շնորհակալություն ասեմ եւ հաշվի առնելով այն հանգամանքը, որ մեկ տարուց լրանում է Երևանի պետական համալսարանի 100-ամյակը, լրանում է Երևանի պետական համալսարանի ժուռնալիստիկայի բաժնի վերաբացման 70-ամյակը եւ Երևանի պետական համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետի հիմնադրման 20-ամյակը, իդեպ երկու տարի լրանում է նաեւ 20-ամյակը, որտեղին Աննա Հակոբյանը ավարտել է Երևանի պետական համալսարանի ժուռնալիստիկայի ֆակուլտետը, համոզված եմ, որ բոլորի սամնից հրավեր խնդրանքը, որ անպայման ժամանակ գտնի եւ ներկա լինի բոլոր այդ տնական միջոցառումներին եւ մի բան կարող ենք միասին պայմանավորել, եթե Տիկին Աննա Հակոբյանը համաձայնի։ Եկեք ավանդույթ դարձնենք, ամեն տարի սեպտեմբերի 1-ին առաջին կուրսեցիների հետ հանդիպան արարողությանը Տիկին Աննային հրավիրենք ներկա լինելու։ Շնորհակալություն։